hotela. Ես գովիցեմ լսը ներացե հոտելա. Ես հողիցեմ սմվե ինքա հաղորդելա. Ես փողիցեմ նեղվել ինքա հաղորդելա. Կմանգսապ է դուսարի դե. Ճիշտ է շատ պարզ արդեն միակ դուսարի տես. Դիմացի ինգեր հելստենք նորմալ ա ու կանք. Առաջ ճիշտի չկա սխալ, առանց սխալի չկա կյանք. Բայց ես ոնց որ գոնք պտի հազնգամ. Մերոնք մնացին տեղում թուլերը ընգան. Դու էլ ես ձևես բրմեյանի հայտը պտի խոսամ. Ես ժոգում եմ, բայց դե կա կարևոր ուրիշ օսանք. Կարա ախր բողոքելու բան չկա, գոր գրալու բան չկա, աղմկելու բան չկա. Մեկ ա քաղաքը փոխվում ա արագ ժամ ու ժամ. Դու էլ պտի ռեպ լսած լնեի Դանիել Վարուժան. Դզեց ռեպի պահով տենց ա սիրեն գեր, որտև տարամադրությունս արդեն վաղուց էր ընկել. Մի տեսակ նման ենք իրար, կպել ենք բիտին, հատե հանդիպել ենք իրար հազար առիթի. Ես գիտեմ քեզ ինչա պետք ժամանակը, դու ճոգի է ձևը, դու ճոգի են ձենը, դու ճոգի ու մի ճոգի. Մեկ արդեն քեզ ասեմ, ճիշտը թե քեզ ստեմ, ուտոգում դու չես ելնելու մեր արևի դեմ. Դե հա բան չասի, ինչ եղել եղել ա, ինչը կարացել ա ինձ ժամանակին շեղել ա. Արդեն սյո իմը ընդե մենակ տուրիստա, որ չասեն հանգարց կեղտո տավան ծուրիստա. Ախը շատ ես խոսում է, ուտելուց լուր են ու ուրախ. Ես տեսել եմ քոնեման մարդկաց, որ չստացան ուրա. Ձևում ես լիքը, ինչ տարիս են եկալ հեշ, սատիցը հեջ է կարևորի վրա յուղոտ շեշտ. Հա բայց համ չեմ ուզում սուզվել, համ ջրի տակ դզում ա. Ես միշտ նեղվել եմ, երբ առյուծը պպզում ա. Որտև իշ լինում ա, լինում ա մեծ բուկետով. Ծաղիկներս հավաքել եմ, ուղարկել եմ մի կետով. Ես կարելու եմ իմ համար մեկ ա եղանակը.